Teşekkürüm. Equinox. Pinpointer off. Մոտապես մի 15 սանտիմետր խորության վրա, սիգնալը 21, պարկ 1 ռեժիմն է, ու նայեք ինչ սիրուն կողքից երևում է, ահա, այսօր օգնական օպերատոր ունեմ, նայեք, այլ տեսեք ինչ սիրուն տպված մնացել է, մի եվրո. Ne şahı makine. Nasıl? Ha. Ne ayık, posa çöp hage. Nüyü signalda. Hem aslı gengster inç ha. Es kokne pinpointer'ı. Չէ, կոպեկ չի, բայց պղնձից ինչ-որ բան է, նման է, չէ, այս անգամ բախներս չբերեց, չէ, սորդ ծառաշ լապակի, դեմ սինալովում մնաց, Mesela. Denim özdu. Yes denim. Neyse. Esel tası çende. On tası öyle. Ekspertim. Bazen ne iş kavun aslı. Kağa kapitan istenen mes. Ekspertim. Ekspertim. Արդեն 3 եվրո ունենք մի կես ժամում, շարունակում ենք. Ահա, ստեղի սիգնալով համարյա համոզված եմ, որ ասի 1 եվրոյանոց պետի լինի. Բայց ինչ-որ մեծ բանի սիգնալը, չէ, կոպը չի, բանգայա, շատ մեծ է, չժանգտող մետաղա խապում է, իսի կարանք տանեք շպրտենք զիվիլը, մենք համել մակրում ենք վարկերը, չենք հաներ, փոսի մեջը 16-17 նա սիգնալը, բայց ինչ է, ուղիղ փոսի կենտրոնում է, տեղը ճիշտ կարացել եմ, որոշեմ ունմա, անիմաս չքանդեմ, ինչ ուչ զգուշ փորենք, որ շատ մեծ փոս չլնի, որ քիչ վնաստանք մեզ էլ, Համստեից է ձենգալ, համատում։ Դեղին է, այս փոքր ինչ-որ երկաթի կտարա, այսի չէ, հիմա այսի, այս կոմի վրայն է խապեմ, այսա, այս
Sıra katorner ne buram? Çünkü de miçor bani mekanizma. Xavalik kilnite. Pistolet. Bak, eski şeyleri çekmek. Araya sıkıcın. Ha, xavalik pistolet ha. Ne, nakşırı. Esel et kurok nas, puskavay. Jestic. Ha, esel stey ban hele. Հետքերը մաքրենք։ Այս մեր քանդասն էլ պետք է սենց նորից իրուն ակուրատն է հետ լցենք։ Չնկարեցինք։ Դածացինք երկաթը անիմաստ ինչ որ երկաթի կտորա, բայց սենց զաժի գրկա դուս եկա։ Չէ։ Բանն էլ դրում եք ինչ նշանա։ Կանաբիս ամեն դեպքում հետաքրքիր է ցան 9:30 դեսի իմ համար նորություն է ես 32-ի տակ արում եմ բղնձից մեծ կոպեկ եմ անում հաստ հա Շատ հետաքրքիր է ինչ կլի որտեղ այս սիգնալի տակ էլ չեմ քանդի համարյա 30 էր մի քիչ որ քանդենք երևա էս քե էսի չի այլ էսա էսի չա Matit, griç. Ne çiş gel ne Mas mas ha. Çe, alüminiç bana. Bir avrın alüminiç şart. Ha. Ne sayısı alüminiç şart eysa. Eta kikirer. Eta limatan kikirer. Yete hoğuy vıraçı ure mez bana hoğuna. Իքոն մեծը որ վերևա ցույց տալի։ Չէ, այստեղ պետք է մի հատ 10 ցենտ լինի։ Այսա։ Նայ։ Նայեք։ Ոնց խոստացել է։ Մի բայց հնարավոր է խառնում եմ որտեղ։ Այստեղ։ Չէ, պետք է մի բան լինի։ Սխալվեցի բայց մոտ էր 21-22 հավանականա կոպեկ Տեսա։ Տեսակ։ Հիմա տեսեք ինչ կոպեկա։ Թիվն էլ տեսակ։ 1 եվրո։ Այս ճոճանակի վրա նստողը կորցրել է 1 եվրոն իմ համար։ Նայեք, նույն տեղնա։ Նորից նույն սիգնալնա, հնարավոր է 2-րդ 1 եվրոն։ Ամենն էլ ասում եմ այդքան կո։ Let's go, man. Չէ, 1 եվրո չի, բայց 50 ցենտ։ 50 ցենտ։ Քանզա 50 ցենտ։ Էդ հանք տուն արնա։ Չէ։ Ես ինչ որ ուրիշ երկեթա։ Այսօրվա որոնումներն էլ ավարտվեց։ Տունը թալու ժամանակն է։
Մեկ ժամ, ժամ ու կեսում այսքան բան կտանք, բելգիական 25 ցենտա, 5-ից կոպեկներա, սա երոմա 25 ցենտ, 20 ֆրանկ, 5 ֆրանկ, 50 սանտիմ, 8 եվրո, փոսի 5 գտած է, սա հեչ, այսքանը, այսօրվա համար էլ այսքանը։ Գնացինք։